Լոնդոնը պատմության մեջ առաջին անգամ քաղաքավարի մահմեդական քաղաքական գործիչ։ Անգլիայի մայրաքաղաքի քաղաքապետ են տրվել լեյբորիստ գործիչ 45-ամյա Սադիկ Քանը։ Նա Պակիստանցի ներգաղթյալների ընտանիքից է։ Հանի հայրը 25 տարի աշխատել է որպես ավտոբուսի վարորդ։ Նրա ընտանիքը բնակվել է Լոնդոնում անապահովների համար նախատեսված բնակարանում։ Մասնագիտության բանն իրավաբան է, մասնագիտացած մարդու իրավունքների ոլորտում։ Իր հաղթական ելույթում Հանը նշել է, երբեք չէր պատկերացնի, որ իր նման մեկը կարող էր ընտրվել Լոնդոնի քաղաքապետի պաշտոնում։ Իդեպ ընտրություններում Հանի հիմնական մրցակիցը պահպանողական Զակ Գոլդսմիթն էր, որը միլիարդատիրոջ որդի է։